Դեկտեմբերի 17-ին ժամը 20-ի սահմաններում ոստիկանության ապարանի և աշտարակի բաժնի ծառայողները իրացնելով ստացված օպերատիվ տվյալները ապարան քաղաքի Բաղրամյան փողոցում հայտնաբերելու կասկածանքով բաժին բերման են ենթարկել Երևանի բնակիչ 2 երիտասարդի։ Նրանք ենթարկվել են անձնական խուզարկության, 29-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվել է գործարանային համարով ատրճանակ։ Գործարանային համարով ատրճանակ է հայտնաբերվել նաև 26-ամյա երիտասարդի խուզարկությամբ։ Ատրճանակները փաթեթավորվել և ուղարկվել են դատաձգաբանակ փորձաքննության։ Նրանց օրինականությունը ստուգվում է։ Դեպքի արդիվ ոստիկանության ապարանի բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։